خواهم مس روبرت وای مرنه چی این چاسم خلق دینات خراب بشین Ես ես մագլցող վարդերը չգիտեի, որ դու ունես ան։ Դեղինել ունեմ, ես այդ տեղափոխում եմ ատենց։ Հա՞։ Լավ չի բանալը։ Ձեղից էս անգյում էլ խիտ է, տեղափոխեցիս տե, ես որ հախոսան, հեսա կչորանա, ասի չի չորանա կարոնա, բայց լավ չաճեց էլ է։ Այքարը սկսվեց։ Կշեք դե, կշեք։ Ես ամուր մեկը տեսամ, արդեն սա խաղացող են դա։ Ասեն աղջիկը դա դիտես, դա դեսնա ստրեսի քաղ դրա։ Ան իրի խաղը դու ես իրանցից։ Հա՞։ Դու պարտ ես ես գնում ռո։ Դու վախենում ես։ Ինչա, ինչա։ Լավ չէ։ Ինչա, Միկի, Միկի, Միկի։ Այդ ո՞ր կարա էս տալը։ Միկի, Միկի։ Վախենում ես կուկուներից։ Մենք դրաժում ենք այդ մեր հարևանուհի տանը Բաքում, այսինքն։ Ապերինու էլի սրճում ենք։ Բայց թե ես նենցա որ սուրճ չեմ խմում։ Մի տարվա մեջ մի օր կամերայով ցույց տվում եմ, ինչ եմ գերցնում, ես վերջում։ Չզեցի ուղակի։ Ասում եմ օրը մեջ մենակ։ Հոտ քաշի։ Գրեչկա՞։ Հոտ քաշի։ Գրեչկա փողոցը մնաք եկի։ Հա։ Պարտեզու։ Հա։ Իրանց դայակները, որ երեխեքին պանպեսին։ Էլի ծաղիկներ նվեր ստացամ։ Այգուց։ Որտեղ տեղ լինի, չլինի, այստեղ տեղը կա։ Հատուկ իմ համար մուսերների մոտ է, բայց ինչ արած, կանգնելու տեղ չկա։ Քայլում եմ դեպի ինձ հարազատ դարձ։ Ես տպավորությունը ոնց որ մենակ ես Տաշիրի Ռուսիայի կողմում եմ լինում, բայց չէ, հավատացեք չէ, ինչ արած որ հիմա մեր տան ինֆրաստրուկտուրան էլ այդ մասերում է, ամեն դեպքում ես մոտ է Տաշիրի տարածքը։ Բնականաբար քո գործերը ձևակերպում ես, դասավորում ես Տաշիրի տարածքը, ճիշտ է, ճիշտ է։ Հիմա քանի որ այնտեղ պարկովկա համոզված եմ չի լինի մեքենան կայանելու, ինչ սիրուն են սարքել, շուտով սեղանները ստեկ տեղադրեն, հաստորեն Տաշիրը, սուշի, բուրգեր, խաչապուրի և իհարկե պիցա։ Նային զիջեք ես անցնեմ, քանի որ ճանապարհը իմն է, վերջը բարձրանում եմ, մազերս ներկեն։ Ես չգիտեմ 20 օրը լրացել է թե չէ, բայց ես վերջում հասկացա, որ արդեն 20 օրից շուտ է պետք ներկեն։ Թե ժամանակին 23-րդ օրը պետք է ներկած լիներ, հիմա ոնց հասկանում եմ 17-րդ օրը,
պետք է ներկված լինի։ Ոյ։ Մտածեցի ձեզ էլ կարող է հետաքրքրի, արդեն փոփոխություն կա հյուրանոցի շինարարության մեջ, դիմացը հաստորեն ապակիներում են լինելու, խնած մնացի շատ հետաքրքիր է։ Հենց համար շինությունները, ճիշտ ասած, ոչ թե կարևորում եմ, ուղղակի հետաքրքիր է, էլի։ Ես ուշադրություն եմ դարձնում։ Միգուցե որ ամուսինս շինարարը, պատճառը դա է, չեմ կարող ասել։ Միգուցե։ Իսկ ընդհանրապես ինձ ամեն ինչ հետաքրքրում է։ Շատ էլ որ ձեր հետ չեմ կիսվում։ Ստեղով շուտ անցնենք, չնայած որ այսօր ոչ աշխատանքային օր է, չեն աշխատում։ Չեն աշխատում։ Անցյալ անգամ հետևորդուհին, չգիտեմ, բաժանորդ հա թե, ուղղակի մի ամիտ նայել էր, իր ցանկությունն էր հայտնել և սուբյեկտիվ կարծիքը, որ խնդրել էր մեկ վարկյան, խնդրել էր, որ ես արագ խոսեմ, արագ խոսեմ, դե քանի որ ես դիալոգի մեջ չեմ, դիալոգը որն է, ոնց է հայերեն, մենախոսել, հա, էլի կան վերջը, քանի որ ես դիալոգ խոսակցության մեջ չեմ, զուգ ընկերոջս հետ, դրա համար խոսում եմ նենց, ոնց որ ես եմ ցանկանում, այսինքն ես էլ ոնց եմ ցանկանում, քանի որ ես բլոգեր չեմ, չեմ սիրում որ ագնոսները այսենց դրվում է, երբեք չեմ սիրել, մեքենայով եմ, դրա համար խիստ սպորտային եմ, ու ես ոչ ես շատ-շատ եմ սիրում սպորտային, մի խոսքով, դիալոգ չի, դրա համար խոսում եմ տենց, և քանի որ էլի կկրկնվեմ, բազմիցս ասել եմ ես բլոգեր չեմ, ու չեմ խոսի նենց, որ ուշադրություն գրավեմ, քանի որ խոսում եմ, չեմ ուզում ընթատեմ, դուրս կգամ, ուշադրություն գրավեմ, տոնս բարձրացնեմ, առոգանություն տամ խոսակցությանս, եւ այլ տերմիններ, իմ ակնոցս կդնեմ, որ գլուխս չցավի, որովհետև արևը ինձ վրա շատ ազդում է, մի խոսքով, на чём остановились? Ха. Это терминներ եւ այլը. Հավատացեք իմ խոսակցականը, թե ունի առոգանություն, թե ձայնիս տեմպերն է բարձր, թե վոկալից զուրկ չեմ, ամեն ինչը պատկերացրեք,
մետը արկա է, իմ ձայնը իրականում ենքան բարցր է, ենքան ես առագ եմ խոսում ու բարցր, դաժը չապից ավել, բայց քանի որ ես մենակ եմ խոսում, բնականա խոսում եմ իմ տեմպի մեջ, ոնց որ իրական կյանքում, այ եթե ես դիալոգիվ այդը մտնեմ խոսակցության մեջ, ինչ-որ զուգ ընկերոջ, ընկերուհու, վերջ ընտանիքի անդամ, հարազատ, ընկերուհի, հարևանուհի, այն ժամանակ ուրիշ կլինի, եվ այդ ընկերուհուն ես ասեցի, որ մենք հանդիպելուց խոստանում եմ անպայման կխոսեմ արագ, ես պատասխանեցի իրան, պատասխանեցի, ու չգիտես ինչի, այդ իմ գրածս, բնականաբար իրագրածը ջնջվեց, չէ ասկացա, ոնց ջնջվեց, մի խոսքով, ասացս են է, որ ապրում ենք էլ է, զրուցում ենք, շպվում ենք և զբաղվում ենք, իսկ ինչ մնում է ձեր այդ գեղեցիկ խոսքերի, մաղթանքների, շնորհավորանքների համար, ես անչափ շնորհակալ եմ, անչափ, որ ունենք տենց բարի հետևորդներ, բարի աղջիկներ, կանայք, տատիկներ, ես չգիտեմ ոչ մեկի տարիքը, բայց թե տիկինով դիմելուց հասկանում եմ, մի խոսքով, անչափ շնորհակալ եմ, հիմա գնամ, գիտեք չէ, չեմ գրացվել, ու ինձ համար տարբերություն չկա անկեղծ, որ ով կներկի, ոնց կլինի, բոլորն է լավն են, ինձ համար էական, որ նորմալ լավ կխլվանն, կարծում է բոլորի համար ադալա ճիշտ, որ գլուխը մանրակրկիտ լվացվի, հաճելի է տենց շարժումներով, մերսման, որովհետև այդ գլխամասը, որ դրվում է, այս մասը, ասեք, որ մինքիր գլով այդը ծոծորակը ծավում է, սս դրաց, պետք է գոնը մինքիչ հանգստացնեն, չէ, համամիտեք, շատ լավ կլիներ, որ հոնքերս էլ մի անգամից, անցյալ անգամ տենց ստացվեց երկուսը մեկում, բայց զանգեցի, ես անգամ զանգեցի Զառային, ասեց, ես այսօր չասուր չեմ աշխատում, իսկ ինձ մազ ներկելը պետք էր, գնամ փորձեմ, տեսնեմ ու մոտ կստացվի, Ինայի աշխատանքն է, ինչում եք, որ ասում է Արցախից, այ իրա աշխատանքն է, դեռևս ես տեղ է, ինքը աշխատում, շատ սիրում ստացվեց, ես հայելին հարմար տեղ է դրված, շատ գոհ եմ, այ միջայլոց, որ ասեցի մենախոսություն, մենախոսություն չի էտի, մենախոսությունը այդը մանալոգնը, երկ խոսություն, խոսենք հայերեն, դիալոգ, երկ խոսություն ընկերոջ հետ, զուգ ընկերոջ հետ միասին, ու շարժում է իչել այսնուկ մասերը, ես էլ կայլ եմ, հիմա նա եք հաստոր են, թե առակ կայլ ես, թե դանդաղ կայլ ես, որ ծանկացած լինի հեռախոսի կամերա,
լինի պրոֆեսիոնալ կամերա, մի խոսքով քո շնչառությունը ինքը նենց է ընկալում, դրա համար պահիտակ կարա ասենք դուրեկան չելինը, ճիշտ է, այդ քո շունչը որ կտրվում է մի տեսակ, բայց ամենայն դեպս ես հեարակ քայլող եմ, ստեղ աշխատանքները լավ է գնում են հաստորեն, ես պատմել եմ, չէ, որ այստեղ դեպք է եղել, այստեղ բերելակը պետք է ապակիներով բարձրանա, մինչև վերջ, թաք չի էլի լինելու, բաց է լինելու, հիմա այստեղ ոնց որ, ահա, ինձ թվաց չի, չի աշխատում, ուղղակի այդպես թվաց, մա քայլում եմ դեպի մեքենան, կնստեմ, ու այդ դռան մոտը, որ բացվում է, պատի տակ մոլախոտեր էին աճացել, իհարկե տարածքը մեզ չի պատկանում, ես հարևանուհուն հարցրեցի, նենց հավ որ մաքրում էինք, թե ինքը, թե ես մոլախոտերի նկատի ունեմ, հիմա այս տարի ես հարցրեցի ու ստացա թույլատրություն, որ այդտեղ ցանեմ ծաղիկ, դրա համար մա կգնամ այդ շուկայի ետնամասում, որ անցյալորը նայեցի, որոշել եմ բազմամյա վերցնել, որ ինչքան ապրեն, ապրեն, մի տարի կտևի, երկու, թե սեզոնի վերջում կչորանան, ինչքան կգոյատևեն, այդպես կջրեմ ինքը, ճիշտ է, հով է համարում, բայց նենց է, որ արևել է տենում, կարծում եմ կաճի, կարծում եմ պետք է աճի, հերվից նպատում եմ, որ ծաղիկները մեր ընկերը ներս է տանում, որովհետև
Ժամը 6:10 է, պակաս։ Մի քիչ ուշ ստացվեց, բայց թե ես հո հատուկ չէի իջել։ Տոնում է։ Ինչ-ինչ։ Ուհ։ Դրան չթողեց։ Դատարկվեց համարը։ Ավաղ, չստացվեց։ Բազմամյա տենց ասումը չկար, տեսական օրվա վերջ էր, ասեց մնաց վաղա առավոտյան, և վաղա առավոտյան էլ չեմ կարծում, որ ինձ հարմար կլինի։ Մեքենան կանգնացրել է զովքի բակում։ Չստացվեց։ Մեքենաները, որ կանգնած են, քողարկում են ամեն ինչ այս կյանքում։ Ամառային խոհանոց։ Միակ թխվածքն է, որ ինձ տակ դուր է գալիս։ Ուղղակի շատ եմ սիրում։ Մեջը դե հետը արմավն է, խուրման։ Դրսում ծաղիկներ, ներսում ծաղիկներ։ Ես սպիտակ մեծ վարդը շատ անուշ հոտ ունի, շատ։ Հանք արդեն գլուխը կախեցին, գլուխները կախել են։ Այս անկյունի մասին էի ասում, բան կողքի ռեհաններ եմ բերել, կանաչու կապի մեջ կար արմատներով, կպնի, կպնի, չկպնի, լավ չի լինի, կամ էլ ինքը գիտի, իհարկե, փոփոխությունների ենթակա է, հայտի մասին է խոսքը, բայց ամեն դեպքում այսպիսի բան ստացվեց, շատ սիրուն։ Շնորհակալություն մեր հարևանուհուն, որ թույլ տվեց, այսպես սենց իրանց պատնը, այնտեղ դարպածնը, այսօր առավոտն էր, մի հատ ծաղիկ եմ նվեր ստացել էլի վարդ, կտրեց տվեց, սրա մի մասը հացաղիկների ես այսօր իջա այդ գումի շուկայի մոտից վերցրեցի, իսկ մյուս մասն էլ անցյալ օրը գնում էինք գյուղ, ամուսինս ճանապարհին կանգնեց, ինքը նկատեց, ես քիչ էլ նկատել, մի մասն էլ ինքն է ընտրել, գյուղում ոչ մի բան չեմ նկարել այս անգամ, իսոմոլում կանգնեցինք մի պահ, ոյս նիտո իսոմոլը, այդը ուղակի կանգնեցինք, պետք էր, շատ լավ բյուրեք կար ենտեղ,
որը որ ես սիրում եմ, նմանատիպ բաներ ուղակի դեռ շուտ էր։ Այդ մի պահը նկարել եմ հատված։ Ամի այդ խանութը պետք է մտնես։ Ո՞ր։ Հա, հետաքրքիր բան է, շերտերի արանքում կամ պանիր կամ մեզ, հիմա կոնկրետ սա ինչով է, ոնց որ պանիր է, հա? Պանիրը տարվերակ։ Ուղա, շատ ավաստոր են ինքը։ Ոնց էր ընկերության։ Շուբորեկ։ Շուբորեկ։ Սենց պտտվում է, ու տագի, սենց երպվում էր։ Շատ ախորժելի է, ես նման բաներ շատ սիրում եմ, կամ մսով տարբերակ եւ պաներով, բայց թե պատրաստ չի 20 րոպեից կես ժամից ապսոս։ Հիմա այդ կես ժամ հաստատ ստեղ չենք մնա, ուղղակի ապսոս, իսո մոլում է։ Մոլ կակ մոլ, բայց ասում են բավականի գները հարմար են էստեղ, բավականի։ Այո, ինչու չէ, որ ժամը 10-ին, 10 է պակաս, 10-ին է բացվում տոչնը։ Ասրոպե էլ, որ համբերենք, բեբի շոպ կբացվի, այստեղ ընկերուհիններն են սպասում, իրանց աշխատանքային ժամը բացվի փաստորեն, փակ է, այո, փակ է։ Ներքևի հարկում գաստրոնոմիա, դեղատուն, օպտիկայի խանութ։ Ապսոս, ես կուտեի այդ բյուրեկից